մակի շուրջ կպատմեն իմ ընկերները։ Ձեռագիր նարդյանները մեր ժողովրդի պատմության քանի վկաներն են։ Դրանք պահպանում են մեր լեզուն, հավատքը դարերի խորքից։ Ծրվել են 5-րդ դարում մեր սրբաշտոցի ստեղծած այգիներում։ Ծրագրերը գրվում են վանքերում և դպրոցներում։ Ամենամեծ հավաքածուն գտնվում է Երևանի Մեծրոպ Մաշտոցի անվան մատենադարանում։ Երևանի Մեծրոպ Մաշտոցի անվան մատենադարանը հին ձեռագրերի և փաստաթղթերի պահպանման և ուսումնասիրման կենտրոնում է։ Մատենադարանը հիմնել է 1997 թվականին, իր ժամանակ մատենադարանը եղել է գրադարան, իսկ և շատ հին գրքեր են բերվել և ավելացել են դրանց թիվը կոչվել մատենադարան։ Մատենադարան բառը նշանակում է ձեռագրերի պահոց, այնտեղ պահվում է ավելի քան 1700 ձեռագրեր, 4500 փաստաթղթեր և 3005 գրքեր։ Մատենադարանը ոչ միայն թանգարան և պատկերասրահ է, այլ նաև հայտնի հետազոտական և մշակութային կենտրոնն է։ Մատենադարանը բացառիկ արժեքավոր ձեռագրերի, հավաքածու ունեցող ձեռագրերի պահպանման կենտրոններից մեկն է։ Մատենադարանում պահվում է հին ջրադիրներ։ Սեռագիր նարդյանները գրում էին բաժակի վրա, իսկ ավելի ուշ թղթի վրա։ Դրանք գրվում էին հետով և գրիչով։ Ամեն տարի մատենադարանը ունենում է շուրջ 500,000 այցելու։ Մատենադարանը գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հիշողության ցանկում։ Այստեղ կարելի է տեսնել հին հայկական փրկված ձեռագրեր։ Դրանցից են շուրջ առնվի Էջմիածնի ավետարան, Շարիշկանի ավետարան, Լազարյան ավետարան։ Կարելի է տեսնել հայկական ամենամեծ գիրքը Գշոտ առնվիրը, որը կշռում է 28 կիլոգրամ։ Մատենադարանի ամենափոքր գիրքը 190 գրամ է։ Լինենք տեղեկացված և պահպանենք մեր ժառանգությունները։ Պահպանենք մեր մշակութային գանձերը սիրով և հպարտությամբ։